Մինչև երկրին նախագահն ու զվարթնոցի Արգենտինահայ սեփականատերը հանդիսավորությամբ կկատարեին օթանավակայանի նոր համալիրի բացումը, մոտ 1 ժամ հանրապետության ողջ ելի տան բարձրաստիճան պաշտոնյաներով ու արվեստագետներով, բարերարներով ու պարզապես հյուրերով հնարավորություն ուներ հիանալու օթանավակայանի նոր համալիրով։ Այսինքն սկանչելի նվերմն է մեր ազգին, իրավենալ հիմա գսկամ, որ այս արդեն մերն է։ Մեզի համար ամենահպար դորդ է այսօր, որպես հայ աշխարհի ամեն գոմը կբարձրացնենք և հայությունը կներկայացնենք լավագույն ձևով։ Очень красивый аэропорт. Это первый взгляд Республики Армении, который люди будут видеть. Я очень поздравляю. Եվ այսպես առայժմ մեր երկրի համար ամենակենսական օթային ուղիների հիմնական դարպասները արդեն իսկ ոչինչով չեն զիջում միջազգային ընդունված չափանիշներին։ Մինչդեռ ավարտված է օթանավակայանի արդիականացման առաջին փուլը միայն, որի համար ներդրվել է 97 միլիոն ամերիկյան դոլար, կառավարման ժամանակաշրջանի համար նախատեսված 220 միլիոն դոլարից։ Նոր համալիրը աշխարհի տարբեր երկրների մոտ 1000 շինարարների և ընկերությունների աշխատանքի արդյունք է, կատարված 40 ամիսների ընթացքում։ Այժմ Զվարթնոց օթանավակայանը որակի իր չափանիշներով համապատասխանում է միջազգային այսպես կոչված IATA-B մակարդակին։ Ժամանման այս նոր սրահը միաժամանակ կարող է ապահովել 1000 ուղևորի, ինչը 2 անգամ գերազանցում է նախկին համալիրի հնարավորությունները։ Ուշադրությունը կենտրոնացնելով արտաքինից գրավիչ, ինչպես նաև հարմարավետ և անվտանգության առումով նպատակահարմար կառույց ստանալու հանգամանքի վրա, այստեղ կիրառվել են ամենավերջին և նորագույն տեխնոլոգիաները, որոնք նաև թույլ են տալիս սպասարկման նոր որակ ստեղծել։ Նոր Զվարթնոցում վստահեցնում են, որ 3-4 անգամ մոտավորապես արագացվել է ուղևորների սպասարկման գործընթացը, շնորհիվ անձնագրային ստուգման 12 կետերի, որոնք նախկինից կրկնակի ավելի են։ 6 տարվա վաղեմության նախաձեռնությունը գնահատելու էր եկել նաև հանրապետության նախագահը։ Օթանավակայանը ըստ նախագահի մեր ամենաթույլ օղակներից էր ընդամենը մի քանի տարի առաջ։ Ես հիշում եմ, ինչքան և ինչ կարգի քննադատություններ էին հնչում այս ծրագրի սկզբնական փուլը։ Ինչ մեղքերի մեջ ասես չէին մեղադրում կառավարությանը, ինձ, այլ պաշտոնյաներին։ Մենք համբերատար տարել ենք այդ ամենը, համոզված լինելով, որ լավագույն դատավորը ժամանակն է։ Այն, ինչ տեսնում եք, մեր պատասխանն է բոլոր թերահավատներին, որոնք չէին հավատում, որ մեր նպատակները բարի են, երկրի զարգացմանն են ուղված և թերահավատ էին, որ վճռական ենք լինելու այս ծրագիրը մինչև վերջ հասցնելու համար։ Այն, ինչ տեսնում ենք, տպավորիչ է, ժամանակակից, արդիական և գեղեցիկ։ Սա ամենից կարևոր մուտքն է դեպի Հայաստան, և համոզված եմ, որ այսպիսի մուտքը ճիշտ է արտահայտում մոտակա ապագայի Հայաստանի կերպարը։ Բարեկեցիկ, զարգացած, մրցունակ տնտեսություն ունեցող երկրի կերպարը։ Նախագահը նաև հայտնեց, որ Էռնեկյանը լուրջ մտադրություններ ունի նաև այլ ոլորտներում ներդրումներ կատարելու համար, մասնավորապես գյուղատնտեսական և էներգետիկ։ Երկրի առաջին դեմքը պատրաստ է խրախուսել նման արդյունքների բերող ներդրումներ, հիշեցնելով, սակայն, որ անհամբերությամբ սպասելու ենք օթանավակայանի երկրորդ փուլի շահագործմանը։ Կցանկանայի շնորհակալություն հայտնել պարոն Էռնեկյանին այս հիանալի արդյունքի համար և իհարկե վստահ եմ, որ ավարտելով օթանավակայանի շինարարության առաջին փուլը, իսկ սա առաջին փուլն է, մենք անմիջապես կսկսենք երկրորդ փուլի շինարարությունը և մի քանի տարվա ընթացքում ունենալու ենք ամբողջական համալիր։ Հայաստանն արժանի ավելիին, ասաց Էդուարդո Էռնեկյանը, ում 6 տարի առաջ էլ քաջալերել էր մեր երկրի կառավարության կողմից նրա նկատմամբ վստահությունը։ 6 տարի առաջ առազ էինք մեր գործերում կետրոնել շատ հերում, դժվար ընձգրակին մանկալերում որոշումը։ Շուտով, լսանք, որ ֆինանսական և գործնական
մեծ մարդահրավերումը գտերնար այդ վրակիրը։ Սաղայն որոշեցինք օտաղայանը վերազել միջազգային մաղարտակի կապի կտրոնիմը, որ անգասկաց այսօր լավակույնն է այս շրջանին մեջ։ Մինչ օթանավականի հանդիսավոր բացումը նոր համալիր նորնեց նորին սուրբոցություն տեր Գարեգին երկրորդ կաթողիկոսը։ Իսկ ամենահանդիսավոր պահը վերջում նախագահ Քոչարյանն ու Զվարթնոցի սեփականատերը կտրելով խորհրդանշական ժապավենները սկիզբ դրեցին մեր ժամանակների համար հիշարժան իրադարձության։ Հունիսի 1-ից Հայաստանից ուղևորվել պատրաստվողները այլևս չեն պտտվի մեզ հայտնի համալիրով։ Երևանը աշխարհի ավելի քան 60 խոշոր քաղաքների հետ կկապի միջազգային այս նոր կենտրոնը։ Ալինա Խուդոյան, Վարդան Զիլֆուղարյան։